Թեղուտ ընկերության հյուրն է ազգությամբ բրուզ ռեժիսոր և սցենարիստ, ռուսական հայտնի եռալաշ մանկական կինոհանդեսի գեղարվեստական ղեկավար Բորիս Գրաչևսկին։ Ընկերության տարածք մուտք գործելու, անվտանգության կանոնների մասին տեսանյութ դիտելուց և անվտանգության համար պարտադիր հանդերձանք ստանալուց հետո, ընկերության աշխատակիցների ուղեկցությամբ հյուրերը շրջեցին հանքավարի տարածքում, եղան բացահանքում, ջարդման արտադրամասում, ծանոթացան հանքաքարի արտահանման, կոմբինատ տեղափոխման և վերամշակման ողջ գործընթացին։ Այնուհետև Բորիս Գրաչևսկին հանդիպում ունեցավ նաև Վալեքս խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեջլումյանի հետ։ 40 տարի շարունակ մանուկների և ինչու չէ նաև մեծահասակների սիրելի եռալաշ ֆիլմաշարի ստեղծագործական խմբի առաջնորդը հանդիպում ունեցավ նաև Թեղուտ և Շնող գյուղերի դպրոցականների և մանկահասակ երեխաների հետ։ Երեխաները հնարավորություն ունեցան անձամբ շփվելու և իրենց հետաքրքրող հարցերն ուղղելու ճանաչված և սիրված արվեստագետին։ Որ խոստովան եմ, սա ես երևույթ եմ համարում, այդպիսի մեծություն կինոարվեստի, խոշոր համաշխարհային մեծություն, շնողում երեխաների հետ շփվել, սա գյուղի պատմության մեջ եզակի դեպք է ու շատ ողջունելի, երեխաների համար տպավորիչ է, եթե անձամբ իրեն հետ շփվում են, այդ մարդի թեկուս պահվածքը, մոտեցումը։ 17-րդ անգամ եմ Հայաստանում, կասեմ, որ ամենաբարի, ամենաջերմ և հյուրընկալ մարդկանցով լի երկրներից է։ Այսքան հեռու դեռ չէ եղել, բայց ինձ համար ամեն ինչ շատ հետաքրքիր է, այստեղ հիանալի մարդիկ է։ Բորիս Գրաչևսկին Հայաստան է ժամանել Ռոլան Բիկով հայկական հիմնադրամի մշակութային ծրագրերի շրջանակում։ Մայիսի 21-ից 25-ը Հայաստանի մի քանի համայնքներում հիմնադրամը կազմակերպում է Գրաչևսկու եռալաշ կինոհանդեսի նոր թողարկումների ցուցադրություն մեծ էկրանին։ Ռեժիսորը նշում է, որ մեծ ոգևորություն է ապրում տեսնելով, որ Հայաստանում ևս բոլորը գիտեն և հետևում են ֆիլմաշարին։ Եռալաշի նոր մոտ 50 րոպե տևողությամբ կինոհանդեսը ցուցադրվեց նաև Թեղուտ և Շնող համայնքների երեխաների համար։ Ինձ հետ աշխատող խումբը սիրում է իր հեռուստադիտողին, հեռուստադիտողներն էլ մեզ են սիրում, հենց դա է մեր կինոհանդեսի երկարակեցության գաղտնիքը։ Պատկերացում չեմ ունեցել, որ կտեսնեմ Բորիս Գրաչևսկին, միշտ նայել եմ, երազել եմ այդ մարդու հետ անձամբ տեսնել նրան, ծանոթանալ ինչու չէ, բայց երբևէ չեմ պատկերացրել, որ հենց մեր գյուղում կտեսնեմ իրեն, մեծ ակնկալ էր իմ համար, շատ ուրախ եմ նրան տեսնելու համար։ Ամբողջ ժամանակ սելֆի անում և մի անգամ էլ գնում է դպրոց, այնտեղ էլ է սելֆի անում, ուսուցիչը նրան գնահատում է երկուս և երբ որ գնահատում է երկուս ուսուցիչը Մատյանի հետ, նրան էլի սելֆի է անում։ Նարեկ Շախյանը պատմում է եռալաշի նոր սերիաների իրեն ամենաշատը դուր եկած հատվածը։ Անչափ ուրախ է, որ բախտ ունեցավ նաև հանդիպելու եռալաշի գեղարվեստական ղեկավար Բորիս Գրաչևսկուն։ Ինձ հետաքրքրում է, օրինակ, որպեսի դերակատարները երեխաներ են և նրանք իմ հասակի երեխաներ են և այդքան կարողանում են բեմադրել ամբողջ եռալաշը։ Բորիս Գրաչևսկին եղավ Ալավերդիում, հանդիպում ունեցավ Վալեքս խմբի ընկերությունների Ալավերդու տարածաշրջանային տնօրեն ACP ընկերության արտադրական վարչության պետ Նիկոլայ Ֆեյոֆանովի և Ալավերդու քաղաքապետ Արտավազդ Վարոսյանի հետ։ Եռալաշի նոր թողարկումները ցուցադրվեցին նաև Ալավերդու մշակույթի կենտրոնում։ Այստեղ ևս հավաքվածները հնարավորություն ունեցան ֆիլմաշարի դիտումից առաջ հանդիպում ունենալու Բորիս Գրաչևսկու հետ։ Մենք ձեզ շատ սիրում ենք, և երբ ասում են Հայաստան, նշանակում է ընկերներ, ժպիտներ, արև և շատ համեղ ուտեստներ։ Դրա համար, երբ ինձ հրավիրում են Հայաստան, ես մեծ հաճույքով եմ գալիս։ Օրվա ավարտին Բորիս Գրաչևսկին եղավ նաև Վանաձորում, որտեղ Լոռու մարզպետի տեղակալ Տիգրան Բադոյանը Արթուր Նալբանդյանի կողմից նրան հանձնեց շնորհակալագիր մեր մարզի երեխաներին բազմաթիվ ուրախ պահեր պարգևելու համար։ Այսօր Լոռու մարզում շատ
գեղեցիկ եւ հաճելի ուրեմն անակնկալ է մատուցվել Վալեքս խմբի ընկերությունների կողմից։ Անչափ տպավորված եմ, բավականին հետաքրքիր եւ լավ հուշեր արտնացան ինձ մոտ եւ շնորհակալություն եմ հայտնում մեր մարզի Լորու Մարսպետանի անունից բոլոր այն կազմակերպիչներին, անձամբ պարոն Գրաչևսկուն ժամանակ հատկացնելու եւ մեր մարզ այցելելու համար եւ մեզ դրական լիցքեր պարգեւելու համար։ Մանե Խլոպուզյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։